Տեղի ունենում կազմակերպված գործընթաց լրացնելու, ճնշելու, վախեցնելու ընդդիմությանը։ Վերջին մի քանի օրերին, ամսի 2-ից սկսած, այս անդունից հնչում են բարձ ճշմարտություններ։ Հնչում են գնահատականներ, ընդդիմադիր որակումներ։ Ինչի սովոր չի այս իշխանությունը։ Իշխանությունը այսօր պարզդարձավ, որ ունի մեկ նպատակ՝ ընդդիմությանը ենթարկեցնել։ Ես ուզում եմ հավաստիացնել մեր քաղաքացիներին, հատկապես այն քաղաքացիներին, որոնք մեզ ձայն են տվել և գործուղել են խորհրդարան ներկայացնելու իրենց շահերը, որ մեզ վախեցնել ու լրացնել չի հաջողվելու։ Մենք ունենք պայքար, և այդ պայքարը հանուն պետությանի, հանուն ժողովրդի։ Թեկուզ կրկնում եմ, ՆԱՏՕ-ի բանակը բերեն այստեղ մեզ լրացնելու նպատակով, դա իրենց չի հաջողվելու։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Պարզես Պարոն Ղազարյան, դուք էլ ունեք, հա, այսպես քերծված դեմքի վրա, դուք էլ եք ձեզ կրտուքի մասին խոսել։ Ես չեմ ուզում, դրա մասին խոսել, դա հարիր չի նախիմանձին, երկրորդը հարիր չի այս խորհրդարանին։ Ամեն դեպքում հարցակում տեղի ունեցավ իմ վրա, մի քանի հոգով ընդ որում, ու դա ոչինչ, ժամանակը կգա։ Ես դեռ չեմ խոսել, դեռ չգիտեմ վնասվածները, բայց մեկ բան ակնհայտ է, որ վերջին միջադեպը լավ կազմակերպված, լավ պլանավորված և թույլատրված ակցիա էր, հրահանգավորված երկրի բարձրագույն իշխանության կողմից, որին դուր չեն եկել մեր ելույթները, մեր կնահատական է, հրահանգ է տված եղել, պատժել մեզ։ Ես չէի լսում, ես դրսում եմ, ես դրսեք այն ժամանակ, երբ որ տեղից ներկացավ և անմիջապես հարցակվեց ձեր բանախոսի վրա։ Դուք նշեցիք, որ իրենց դուր չի եկել ձեր որակուները, ես կրկնեցի, որ մեզ լրացնել հնարավոր չի լինելու, մենք խոսելու ենք այն, ինչ ճիշտ կհամարենք, կտանք այն որակումը, որը որ կհամարենք այդ պահին և այդ իրավիճակին անհրաժեշտ։ Որևէ անձնական ինչքան կարող է աշխատել այս մտքում։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ այս խորհրդարանը այլևս սնանք է և անգործունակ։ Իշխանությունը ամեն դեպքում բոլոր իրավիճակներում պատասխանատու է ցանկացած իրավիճակի և ելքի համար։ Այսօրվա միջադեպի և ազգային ժողովի այս վիճակի համար պատասխանատու է երկրի բարձրագույն իշխանությունը։ Որ ասպես սնանք է այս խորհրդարանի, ի՞նչ է կապը։ Շատ կարճ կյանք ունի։ Շատ կարճ կյանք ունի այս խորհրդարանը, որովհետև սահմանադրությամբ և օրենքներով իր վրա դրված հիմնական առաքելությունը և պարտականությունները ի զորու չէ կատարելու։ Մենք կքննարկենք այդ հարցը և կարծում եմ, եթե առկա լինեն քրեա իրավական էլեմենտներ, հանցակազմի տարեր, պարտադիր կներկայացվի հաղորդում հանցագործության մասին։ Գիտեք, շատ ներողություն, ինչ է նշանակում փոխեք ձեր բառամթերքը։ Պաշտպանության նախկին նախարարին, գեներալ գնդապետին, Արցախի հերոսին արայով դիմելը, ով պետք է փոխի իր բառապաշարը, մենք թե իրենք։ Ով պետք է փոխի իր բառապաշարը։ Ես չեմ լսի իրական դահլիճում, չէ, հիշեք, ում, չէ, դա հաստատություն եղավ պատասխան ինչ-որ մի բանի, որտև ես չեմ կարծում, ես ավելի քան վստահ եմ, որ Վահե Հակոբյանը զուրպ և հավասարակշռված մարդ է և չէր կարող որևէ մեկին անտեղի ինչ-որ բան ասել, դա բացառվում է, տեղից եղել է ռեպլիկ, ընդ որում տեղից խոսելը, չխոսելը, հորդորվելը և խնդրվելը իրենց կողմից, բայց ամենաշատը իրենք են դա անում, և տեղի ունեցավ, այնիշ տեղի ունեցավ։ Հիմա մեծ հաշվով այդ, ուժում եմ իր քաղաքացին, ուժում եմ պետությունը, քաոս է ստեղծվում երկրում։ Եվ միգուցե իշխանություններին ձեռնտու է այս քաոսը, որպեսզի իրենք այս քաոսի մեջ կարողանան անցկացնել այն, ինչի համար այսօր իրենք նորից իշխանություն են ստացել։ Իրենք դրա մասին խոսեցին, որ անշրջելի հանձնարություն ունեն Հայաստանի համար խաղաղ տարածաշրջան ապահովելու համար։ Իսկ թշնամու պայմաններով խաղաղությունը, երբ որ մակառակ կողմից, մեր կողմից չի հնչում ոչ մի պայման, ոչ մի պահանջ, երբ որ չեն սահմանվում կարմիր գծերը, դա ոչ այլ ինչ է, քան իրական կապիտուլացիա։ Միանշանակ, իհարկե, մինչև իր գալը կարծես լեզու էինք գտնում, խոսում էինք, շփվում էինք, իհարկե, իհարկե։
Միմյանը շանը։ Չի, ես ասեմ առավելագույն, նույնիսկ իրենք հրանգ է ստացել ձեր ասած գլխավոր հիմնական զեկուցողից։ Զեկուցողից հրանգ է ստացել մեզ պատժել եւ լրացնել։ Լսում եք նաեւ, այո, այո, եւ նաեւ լսում եք, որ եթե շարունակեք այսպես, անընդհատ այսպես է լինելու։ Եթե Նիկոլ Մենք կախված թե ինչ ծրագրով կներկայանա այդ վարչապետը, նայած թե ինչպես կխոսա եւ ինչպեսի մոտեցում ցուցաբերի։ Գիտեք խնդիրը ինչու՞ է կայանում։ Առնվազն 350,000 մարդ գտնում է, կարծում է կամ համոզված է, որ տեղի ունեցել պետական դավաճանություն։ Քանի դեռ չի տրվել քրեայրավական գնահատական, չեն հաստատվել եւ չեն հերքվել, քանի դեռ չկա վերջնական համոզմունք պատերազմի հետևանքների մասին, չի կարող լինել քննարկում ապագայի վերաբերյալ։ Մենք պետք է փակենք այդ էջը, ձևավորենք համազգային կոնսենսուս, համազգային խնդիրների միահամուռ, կոնսոլիդացված ներուժով լուծելու համար։ Քանի դեռ դա չկա, հնարավոր չի լինելու գնալ որևէ այլ օրակարգի, հատկապես ֆեյք կառավարության ծրագրերի քննարկման։